Ամենակարևորը ազատ տարած օդը մաքուր։ Շատ լավն է, գո ենք, սպասարկում ենք, մաքուր ենք, ինչքան շատ փոխվի, շատ լավ։ Շատ հարմարավետ է։ Հենց սկսած նստարաններից, վերջացրած այդ որ կոպեկը պետք է քչես, նոր առաջանես, ոչ թե ամեն անգամ վարորդին անհանգստացնես քո կոպեկով։ Թող սենց լավ անակնկալներ շատ-շատ լինեն մեր քաղաքում։ Մենք դրա կարիքը շատ ունենք։ Այս պահին շահագործվում է 9 նոր գիծ։ Դրանց մեջ կան գծեր, որոնք արդեն 1 կամ 2 տարի ընդհանրապես չեն սպասարկում, քանի որ տնտեսվարողները մասնավորը հրաժարվել էր սպասարկելուց, պատճառաբանելով, որ շահութաբեր չի, եւ դա այդպես էր, եւ քաղաքը վերցրել է իր վրա այդ հոգսը եւ սպասարկում է մեր բնակչությանը։ Կան նաեւ գծեր, որտեղ սպասարկումը պատշաճ որակի չէր եւ չէր համապատասխանում մեր դրա ստանդարտներին, այդտեղ նույնպես փոխարինվել են գծերը։ Այս պահին այս 9 գծերը համապատասխանում են մեր պատկերացումներին։ Բարեփոխումների արդյունքում ի դեպ որոշ թաղամասեր, որոնք երբևէ ապահովված չէին հանրային տրանսպորտով, նոր երթուղիներ ստացան, իսկ Նուբարաշեն վարչական շրջանն ունեցավ երկրորդ ավտոբուսային երթուղին, այն հասնում է մինչև Եռաբլուր Պանթեոն։ 2 կիլոմետր մինիմում պետք է քայլենք, որ կարողանենք տրանսպորտից օգտվել։ 5 հատ բալիկ ունեմ, ու շատ ուրախ եմ, որ տրանսպորտը եղավ։ Մանկապարտեզ, դպրոց, վերջապես նորմալ ժամանակին կհասնենք տեղ։ Էլի օգտվել եք այս մեր կոմպակտ դասի ավտոբուսներից։ Հա։ Ոնց է, նորմալ է։ Շնորհակալություն։ Շախմատի ջիծ վերածվեցի նորմալ մարդ։ Շնորհակալ եմ գնահատականի համար, ես կաշխատեմ էլ ավելի ինչ հնարավորինն եմ։ Իրա մուտքի, շկամուտքից, հայատից, տրանսպորտը նստելուց, հասնելուց գործի տեղ, հա, ինքը իր տրամադրությունը, որպիսի բարձր տրամադրությամ գնա աշխատանքի դրական էֆեկտիվ լինի, էլի աշխատանքի աշխատանքը, թե պետության համար, թե իր սիփականատ իրոշ, թե իր համար, հա, այս ամեն ինչը կարևոր է։ Նոր ավտոբուսներն ունեն ցածր հատակ հաշմանդամության եւ մանկական սայլակների տեղավորման համար։ Սրահը տեսահսկվում է ուղևորների եւ ընդհանրապես երթևեկության անվտանգության նկատառումներից ելնելով։ Վարորդները հատուկ համազգեստով են, հատուկ հրահանգավորված են երթևեկության ընթացքում չծխելու եւ հեռախոսով չխոսելու պահանջի մասին։ Շատ ուրախ ենք, որ աշխատավարձով աշխատում ենք, պետական աշխատանքը հանգիստ, առնչվել կուլտուրական սպասարկում են անցկացնում ժողովրդի եւ մեր ժողովրդի համար։ Արդեն այս աշնանը մայրաքաղաքի տրանսպորտը կունենա նաեւ էլեկտրոնային վճարման համակարգ ու ավելի մեծ տարողության նոր ավտոբուսներ։ Եվս 100 բարձրակարգ ավտոբուս էլ համայնքը նախատեսում է ձեռք բերել հաջորդ տարվա ընթացքում։ Տրանսպորտային համակարգի բարեփոխումները շարունակվում են, ունենք տարբեր խնդիրներ, որոնց լուծումները կամաց-կամաց տալիս ենք։ Առաջինը, մենք ուզում ենք աշնանը արդեն ներմուծենք էլեկտրոնային վճարման համակարգը, եւ այդ համակարգը իր մեջ ներառելու է այս պահին աշխարհում գործող բոլոր վճարման տեսակները։ Սա առաջինն է։ Երկրորդը, գիտեք, որ սպասում ենք աշնանը արդեն մեր 211 8-6 մետրանոց ցածր հատակով ավտոբուսները, որոնք համապատասխանում են բոլոր միջազգային ստանդարտներին, որոնք մենք նշել ենք։ Դրանց դիմավորելու համար բնականաբար մեզ պետք են կայաններ, որը այս պահին կառուցվում են։ Խոսքը երկու կայանների մասին է, մեկը վերակառուցվում է Ջրվեժինը, եւ արդեն Շիրակ փողոցի վրա պետք է լինի կայան, որը զրոյից կառուցվելու է։ Օրերս հրապարակվեց Երևանի պատվերով ավտոբուսներ արտադրող գործարանի տեսանյութը։ Շոնգտոնգ գործարանի մասնագետները մեծ եռանդով աշխատում են, որպեսզի 211 նոր ավտոբուսները ժամանակին հասնեն Երևան։ Ուզում եմ տեղեկացնեմ մեր երևանցիներին, որ այդ 211 ավտոբուսը աշխատելու են CNG շարժիչներով, դա նշանակում է բնական գազով, որը իմիջիալոց դասվում է արդեն կանաչ բարելիկների շարքում։ Այդ առումով բավականին առաջընթաց կունենանք, եւ նաեւ ուզում եմ ամփոփելով ընդհանուր ասել, որ այս 9 գիծը իհարկե բարելավել է մեր երևանցիների առօրյան, իսկ մեզ համար հնարավորություն է տվել այլ ավելի խորը ուսումնասիրել եղած խնդիրները, գույք ագրել դրանք եւ արդեն նոր լուծումներ տալ։